որպես ինքնուրույն պետական մարմնի ներկայացուցիչներ, դուք չպետք է կաշկանդվեք բարույթով անցնող պաշտոնյաների անուններով կամ նրանց պաշտոնների անվանումներով։ Դուք չպետք է կաշկանդվեք, եթե անգամ նրանց մեջ կլինեն ձեր գործընկերները։ Դրանում պետք է համոզված լինեն հավասարապես բոլորը, պետական այրերից մինչև հասարակության յուրաքանչյուր անդամ։ Հատուկ քննչական ծառայության ծանրակշիռ նվաճումների մասին մենք կարող ենք խոսել միայն այն ժամանակ, երբ հանրության շրջանում կամրապնդվի բարձր պաշտոնն անձեռնմխելիության երաշխիք չէ սկզբունքի գիտակցումը։ Շնորհավորանքներ, պարգևներ, խրախուսական խոսքեր ու հետագա անելիքի հստակեցում։ Հատուկ քնչական ծառայության կազմավորման տասնամյակին նվիրված հանդիսավոր նիստը Հանրապետության նախագահի ելույթով եզրափակվեց։ Կառավարման համակարգում սպասվող փոփոխություններ, ընտրական գործընթացներ, հակակոռուպցիոն պայքարը որպես ազգային անվտանգության հարց։ Տեր Սարգսյանի ելույթը հագեցած էր։ Մեր երկիրը կառավարման նոր կարգին անցնելու ճանապարհին է պատասխանատու և բարձ շրջանը հիշեցրեց Հանրապետության նախագահը։ Սա պետք է հստակ գիտակցեմ բոլորը, հատկապես բարձրաստիճան պաշտոնյանները։ Առաջնորդվելով այն սկզբունքով, որ կարգավիճակը, պաշտոնը կամ կոչումը ոչ թե առավելություն են, այլ առաջին հերթին պատասխանատվություն։ Վիճակագրությունը փաստում է, որ ձեր քննած գործերի գրեթե կեսը վերաբերում է կոռուպցիոն և պաշտոնական բնույթի անձագործությունների։ Ուստի նման երևույթներին դիմակայելու ձեր քայլերը պետք է համաչափ լինեն դրանց բնույթին և տարածվածությանը։ Կոռուպցիայի դեմ պայքարը պետք է ստանա շատ ավելի կոշտ, շատ ավելի խորքային և ժամանակին համահունչ դրսևորումներ։ Դժվար է խոսել արդարության մասին, երբ գործնականում անհավասարության նշան է դրվում հավասարների միջև, վստահ է նախագահը։ Հարգելի քննիչներ, բնականաբար չեմ կարող նաև չանդրադառնալ ընտրություններին առնչվող քրեական գործերի քննություն իրականացնելու ձեր լիազորությանը։ Մեր երկրում անցկացված համապետական վերջին ընտրությունները ցույց տվեցին, որ մենք կարող ենք հավուր պատշաճի կազմակերպել ժողովրդավարական չափանիշներին համապատասխանող գործընթացներ։ Հատկանշական է, որ պետականաշինության առաջընթացով պայմանավորված այդ գործընթացում մեզ հաջողվեց համարժեքորեն արձագանքել ենթադրյալ իրավախախտումների մասին ցանկացած ահազանգի։ Հատուկ քննչական ծառայության աշխատանքն այս ճակատում արդյունավետ եմ համարում։ Հանրապետության նախագահը քննիչներին հորդորեց աշխատել թափանցիկ և հրապարակային, հիշեցրեց հատկապես իրենց շարքերում կոռուպցիոն որևէ դրսևորման անթույլատրելիությունը ազնիվ ու գրագետ կադրերով ծառայությունը համալրելու անհրաժեշտությունն իր համար արդիական է։ Մենք մեր ջանքերը պետք է մեկտեղենք, հնարավոր ամեն ինչ անենք, որ մեր մասնագիտական գործնեության մեջ եղած թերությունները վերացնենք, քանզի մենք գործ ունենք մարդկային ճակատագրերի, մարդու ամենակարևոր ազատության ու անձեռնմխելիության իրավունքների սահմանափակման հետ։ Սոնա Հակոբյան, Երկիրն Այսօր։